բարեկամս, քեզ շատ կարևոր բան ունեմ ասելու։ Մեզ նոր սուպերհերոսներ են հարկավոր, քեզ նման խելացի ու բարի երեխաներ, որ լրացնենք սուպերհերոսների մեր շարքերը եւ կարողանանք փոխել աշխարհը։ Բայց նախ պետք է համոզվենք, որ դու ուզում ես դառնալ սուպերհերոս։ Ու եթե իրոք ուզում ես, ուրեմն լսիր, թե ինչ է պետք անել։ Սուպերհերոս դառնալու համար կան կարևոր պայմաններ։ Դու պիտի ծնվես այնպիսի սնունդով, որը քեզ կդարձնի առողջ ու ուժեղ։ Ավելի շատ շարժվիր, խաղաբակում, բազիր ընկերներիդ հետ գնդակով ու պարանով խաղա։ Ամեն օր խոզանակով մաքրել ատամներդ եւ օճառով լվանալ ձեռքերդ։ Եթե այս 3 պայմանները պահես, դու կդառնաս մեր սուպերհերոսներից մեկը։ Ումից հիշի, դու կարող ես, եթե իրոք ցանկանաս։ Բոլոր սուպերհերոսներն էլ երեխա են եղել։ Մեծանանք առողջ։